Türkiye'yi dem doğrusu uçunurken zaten. Kusakan zoram yavrumlara Türkiye kanatını mi kanıyor araç? Sıkıntı nafta kampanyaları açın kar. Amerika sinirle nüfus çünkü inken sinirli, inken ait kamba vurum neresidir? Cel tasnim hazır. Kan sorcan mı çev yarasın hazır? Sinir antel stereotipin boyutu unena. Vay meyatsal nahangner haytararets mi kanıyor araç? Bu şafina ile ilhamar aranzin heta kütçün çünkü kaçsın. Evet ki tesnel teyin çümle bana vurabilir. Երբեմն կարծում եմ, որ ամերիկան վերջնական չեզոք ինչ որոշում ունի, որովհետև հեռահար նպատակները նրան այն է, որ ռազմական գործողությունները հնարավորինս տեղափոխվեն նաև Թուրքիայի տերիտորիա, Թուրքիայի տարածք, և տեղի ունենա թուրքական պետության ֆրագմենտացիա, այսինքն մասնատում, դա Միացյալ Նահանգների իմ կարծիքով վերջնական նպատակներից մեկն է։ Թուրքիան իր հերթին փորձում է Միացյալ Նահանգների հետ հնարավորինս մեղմել իր հարաբերությունները, ամենայն դեպս ՆԱՏՕ-ի հետ կապված սկզբից առաջարկվում էր ինժրլիկից ընդհանրապես ամերիկացիներին հանել, հիմա հրաժարվեցին այդ կարգախոսից, բայց այստեղ հետաքրքիր է Ռուսաստանի դիրքորոշումը, արդեն ասեցինք, արտաքին գործերի նախարարությունը շուշոտ հայտարարություն արեց ոչինչ չասող առանձնապես, բայց այստեղ պատճառը իմ կարծիքով հետևյալն է. Ռուսաստանը և Դամասկոսը համաձայնության են եկել չեզոքացնել քրդական շարժումը գոնե այս շրջանում, և այստեղ տեղի է ունենում գործողությունների համադրում, բայց այդ բոլորի կողքին, ասա իմ կարծիքն է, ես չեմ կարծում, որ քրդական զինված ուժերը կկարողանան այդպես հեշտությամբ դրկել, և Թուրքիան կկարողանա հասնել իր նպատակին, որն է ամբողջ ուրեմն տարածքի երկայնքով, ես նկատի ունեմ սահմանի երկայնքով ապահովել հսկողություն, և Էրդողանի հայտարարությամբ հաջորդը դա պետք է Լիմոն Բիչ քաղաքը, որը գտնվում է Ռաք տանող ճանապարհի կենտրոնում։ Տեսնենք ինչպես կզարգանան դեպքերը, ես չեմ բացառում, որ կարող է տեղի ունենալ նոր ալիք ուրեմն բախման և սիրիական այն ամբողջ օդիսականը, որ կարծես թե դրական վերջավորություններ ունենում, կարող է բոլորովին այլ ընթացք ստանալ։ Ռուսաստանի հիմնական խնդիրը այստեղ նաև Իրանի, որպեսզի Սոչիում կայանա այն խորհրդաժողովը, որը մինչ այդ պայմանավորվածությունն է ձեռք բերել, մասնակցությամբ նաև սիրիական բոլոր ուժերի, այդ թվում նաև դիմադրության, նրանք ովքեր պաստորեն հանդես են գալիս Ասադի դեմ։ Ռուսաստանի համար մեկ խնդիրը Ասադի իշխանության պահելն է։ Թե ինչպես կզարգանան դեպքերը, տեսնենք, քրդական միավորումները հակահարված հասցրեցին երեք առավոտյան, և զոհեր կան թրքական տարածքում, թրքական երկու քաղաքներում, և սա կարող է ունենալ հետագա զարգացումը, կարող է բոլորովին փոխել այն իրավիճակը, քաղաքական այն ռեալյան, այն դրությունը, որ գոյություն ունի այսօր Սիրիայում։ Կարող այնպիսի մի բանի հասնել, ինչպես Ֆրանսիան պահանջեց, որպեսզի անվտանգության խորհուրդը հավաքվի, կարող է հասնել այնպիսի մի աշխարհի, որ միջազգային հանրությունը, դատապարտելով Թուրքիայի քաղաքականությունը, Թուրքիան սա կպատճառաբանի անշուշտ միավորած ազգերի կազմակերպության կանոնադրության 51-րդ հոդվացի շրջանակներում իր անվտանգությունը ապահովելով, բայց դա այնքան էլ այդպես չէ, որովհետև խոսքը վերաբերում է իրոք ագրեսիայի օտար պետության տարածքում, դրա համար նրանք ամեն ինչ անում, որպեսզի Ասադի համաձայնությունը ստանան։ Բացի ամեն ինչից, իհարկե այստեղ կա նաև Էրդողանի զուտ բարյակամային հատկանիշներից բխող այն ամբիցիաները, որ ուզում է ռևանշ վերցնել Եփրատի վահան գործողությունների, ռազմական գործողությունների ձախորդության հանդիման։
կապրենք, կտեսնենք, բայց այսօր փաստորեն պատերազմական նոր գործողություններ է սկսված մեր ցավոր արևելքում, նույն բազմաչարչար Սիրիայում։